Մեր տաղավարում այսօր հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետության վարչապետի գլխավոր խորհրդական գեներալ լեյտենանտ Վաղարթ Շաքարությունյանին։ Զրույցի թեման բնականաբար Արցախյան ռազմաճակատում ընթացող ակտիվ մարտերն են, ռազմաճակատում եւ դիվանագիտական դաշտում մինչեւ օրս արձանագրված արդյունքները եւ առաջիկա անելիքները։ Պարոն գեներալ լեյտենանտ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Առաջին հարցս ընդհանուր ամփոփիչ այս պատերազմի 12 օրերի մասին։ Այսօր արդեն 12-րդ օրն է Արցախյան պատերազմի։ Ինչ գերխնդիր ուներ ի սկզբանե Ադրբեջանը այսպիսի լայնածավալ մարտական գործողություններ սանձազերծելիս եւ ինչի կարողացավ հասնել անցած օրերի ընթացքում։ Որպեսզի մենք գնահատենք, թե ինչ խնդիր է դրել Ադրբեջանը իր առջև, սկսելով այս մարտական գործողությունները, մենք պետք է դա անպայման կապենք Թուրքիայի հետ։ Ինչու՞, որտեվ այստեղ գործում է ոչ թե միայն ադրբեջանական բանակը, այլ գործում է Թուրքիան, որը իրականացնում է իր աշխարհաքաղաքական խնդիրները, իսկ դա Թուրանի ստեղծումն է, ինչի մասին Էրդողանը ինքը բացահայտ հայտարարել է, եւ դա ընդհանրապես հայտնի է բոլոր պետությունները, շատերը գիտակցում են, թե ինչ անում Էրդողանը։ Ինքը սկսելով ռազմական գործողությունները, ուներ նպատակ երկու ուղություններով հասնել դեպի Հայաստանի սահման եւ փակել Լաչինի միջանցքը եւ Ղարաբաղը թողնել շրջափակման մեջ եւ լուծել իր խնդիրը։ Եվ եթե մենք 12 օրը գնահատում ենք, տեսնում ենք հետեւյալը, որ նա նույնիսկ առաջի օրվա խնդիրը ոչ իրանց բանակի չի կարողացել լուծել։ Հիմա ես ուզում եմ շեշտադրում անեմ հետեւյալին. ինչու նա հիմնական իր ուժերը ուղղել է հարավային ուղությամբ, որտեղ այստեղ լուծվում է, այն ինչ որ մի քիչ առաջ ասեցի, աշխարհաքաղաքական խնդիր Թուրքիայի, դա դուրս գալ Մեղրի շրջանի սահմանին Հայաստանի Հանրապետության եւ փորձել, կարող է հիմա չէ, բայց միանշանակ այդպիսի խնդիր կա, միավորել Նախճիվանի հետ։ Մյուս խնդիրը լուծում է թուրք-ադրբեջանական բանակը, դա կտրել Իրանը այդ սահմանից, որպեսզի Թուրքիան լինի այնտեղ, որտեղ այնտեղ մյուս սահմանի այն կողմ ապրում են իրանական ադրբեջանցիները եւ այս գործողությունները նաեւ ուղղված են Իրանի դեմ։ Թուրքիան որպես խաղացող եւ այս ահաբեկչական խմբավորումների իսլամիս ջիհադիստների ներգրավում այս պատերազմին, արդյոք բլիցկրիգի ձախողումը Թուրքիան որպես բանակցող կողմ Ալիևի հայտարարությունները ներգրավելու պահանջը հարցականի տակ չեն դնում Ադրբեջանի ինքնիշխանությունը։ Ադրբեջանը ընդհանրապես որպես պետություն այդպիսի ինքը քաղաքական դերակատարում չունի եւ այսօր գործում է թուրքական իշխանությունը եւ դրա վառապացույցը, երբ որ համանախագահները հայտարարություն են անում անապա դատարացներ կրակը, ապա դրա պատասխանը տալիս է ոչ թե Ադրբեջանի նախագահան, այլ պատասխանը տալիս է Թուրքիայի նախագահան։ Իլհամ Ալիևը իր անձնական փողերը պահելու համար, իր անձնական իշխանությունը պահելու համար թաքնվում է Էրդողանի մեջքի հետևից։ Եվ սա ամեն ինչ ստեղծում է մի միավորում թուրք-ադրբեջանական, որտեղ որ Ադրբեջանը կորցնելու է ամեն ինչ։ Եվ ես համոզված եմ, որ ժամանակ առց դա այնտեղ գնալու է լրջագույն հակասություններ։ Պարոն գեներալ լեյտենանտ, ինչ է ցույց տալիս այս 12 օրերի դինամիկան, վերլուծելով թե մեր բանակի մարտավարությունը եւ թե միջազգային կառույցների գնահատականը։ Այս պայդրությամբ ինչ հաջողություններ ունենք եւ որոնք են մեր առաջիկա անելիքները թե մարտի դաշտում եւ թե դիվանագիտական դաշտում։ 12 օրը ցույց տվեցին, որ թուրք-ադրբեջանական բանակը չի կարողացել լուծել նույնիսկ առաջի օրվա խնդիրը, որտեվ ինքը չի կարողացել ճեղքել մեր պաշտպանությունը, նույնիսկ եթե մի տեղ ունեցել է հաջողություններ, դա տակտիկական, մարտավարական հաջողություններ, որը իրան չի տալիս որևէ մի առավելություն։ Եվ դա խոսում է նրա մասին, որ իսկ հիմնականում հաջողության են հասնում սկզբնական փուլում հարձակման։ Բանակը մեզ դա կանխեց, հասցրեց մեծ
վնասներ, կորուստներ, դա կլինի անձնակազմի, դա կլինի տեխնիկայի, անօթաչու սարքերի մասով ինքնաթիռներ, ուղղաթիռներ։ Սա խոսում է, որ մեր բանակը շատ հստակ ժամանակին բացահայտել այդ գործողությունների նպատակը, պատրաստվել է և կարողացել է հետ մղել այդ հարձակումը։ Դա առաջինը։ Երկրորդը, մենք կարողացել ենք այս ամեն ինչի ընթացքում նաև նախապատրաստվել և հասնել հարվածներ, հակահարվածներ տարբեր ուղություններով։ Հիմա ինչ վերաբերվում է միջազգային դիվանագիտական մեր գործունեությանը, այստեղ մենք ունենք հաջողություններ, ինչ առումով։ Մեզ հաջողվել է հանրությանը ցույց տալ միջազգային, որ սա Թուրքիայի կողմից հրահրած պատերազմ է, Թուրքիայի կողմից հրահրած և ինքնամասնակցում այս պատերազմին։ Ասենք թե մենք դա գիտենք, որտեվ մենք տեսնում ենք դա, բայց ասենք թե միջազգային հանրությունը, պետությունները, իրանք պետք է հիմնվեն մի փաստերի վրա, որպեսզի իրանք այդ հայտարարություն անեն և համոզվեն։ Ամենակարևոր կետը, որ Թուրքիան նաև այստեղ բերում է վարսկաններին, իսլամական պետության զինվորներին, այդպես ասած, որոնք փորձել են Սիրիան օկուպացնել և չի հաջողվել, և ինքը հիմա Իդլիբի նահանգում ստեղծել է մի տեղ, որտեղ ինքը այդտեղ պատրաստում, զինում է և ուղարկում է տարբեր ուղություններով։ Դա կլինի Լիվիայի ուղությունը, հիմա էլ նա ուղարկում է, որպեսի լուծի իր աշխարհաքաղաքական խնդիրները, ուղարկում է նաև Ադրբեջան։ Այ Թուրքիայի մասին, Թուրքիայի անվերապահ աջակցությունը այս պատերազմին պարզ է, որ այս կերպ Թուրքիան փորձում է ուժեղացնել իր ազդեցությունը տարածաշրջանում։ Արդյոք այս ամեն ինչի հետևում պանթուրքիստական կայսրության ստեղծմանը միտված քաղաքականություն չեք տեսնում, և եթե այո տեսնում եք, ապա ինչ հակազդող ուժեր կան։ Ես ոչ թե տեսնում եմ, այլ սրա մասին խոսում են ողջ աշխարհն է խոսում, որտեղ ինքան ակնհայտ է դա, ինքնա դրա մասին հայտարարում։ Եթե դուք հիշեք, որ մի ժամանակ առաջ նա Սոֆիայի, Սուրբ Սոֆիայի տաճարը վերանվանեց մսխիթ, և մյուսօր նա հայտարարեց, որ սկսվել է գործընթաց Օսմանյան կայզարության վերականգնման։ Սպառնալիք է սա և ում, ու ակնհայտ է, մեզ է սպառնալիք, դա սպառնալիքը Ռուսաստանին, որտև մյուս քայլը ինքը պայթեցնելու է Հուսիսային Կովկասը և մտցնելու է անկայունություն և պատերազմ արյուն այնտեղ, դրանից հետո նա գնալու է Կասպից ծովի ընկողմ։ Ամենակարևորը այստեղ, որ այդ սպառնալիքը գիտակցում են նաև եվրոպական պետությունները, դա կլինի Գերմանիան, դա կլինի Իտալիան և այլ պետություններ, որտեղ այո, սա սպառնալիքը Եվրոպայի համար, բայց հիմնական սպառնալիքը այստեղ մեր տարածաշրջանում դա մենք ենք, որտեղ խանգարում ենք իրանց միավորվել։ Օրեցօր ավելի ու ավելի ակնհայտ է դառնում, որ Ադրբեջանը որևիցե հաջողության չկարողանալով հասնել ռազմաճակատում, փորձում է անընդհատ հրթիռակոծել խաղաղ բնակավայրերը։ Ինչպես կմեկնաբանեք Ադրբեջանի այս քայլերը և ինչ վտանգներ եք տեսնում այս ամենի մեջ։ Քանի որ ինքնա բնակավայրերի դեմ պատերազմ տանում, մոնց որ դուք ճիշտ ասեցիք, չհասնելով նպատակների մարտի դաշտում, ինքը դրանով փորձում է հիմնավորել իր այդ գործողությունները, որ Հայաստանից են կրակում այդ բնակավայրերին։ Այնպես ինքը լուծում այս խնդիրները, բայց ես դեզ ասեմ, որ դա իրան չի հաջողվի, որովհետև կան բազմիցս տեղ լրագրողներ և ընդհանրապես վերահսկման մեխանիզմներ կան գլոբալ պետությունների կողմից, որոնք շատ լավ գիտակցում են, որ դա այդպես չէ, չի համապատասխանում, և սա գնում է քարոշչական պատերազմ։ Եվ Ռուսաստանի Դաշնության նախագահի երեկվա հայտարարության մասին, Ռոսիա 24-ին տված հարցազրույցում Վլադիմիր Պուտինը ասել էր, որ եթե Ադրբեջանը ագրեսիա ցուցաբերի Հայաստանի հանդեպ, Ռուսաստանը անպայմանորեն կկատարի իր պարտավորությունները։ Ինչպես կմեկնաբանեք այս հայտարարությունը։ Դե հիմնական Ադրբեջանի վերահսկման նախապայմանը պատերազմի և Թուրքիայի եղել է հետևյալը, որ Ռուսաստանը չի խառնվի պատերազմին։ Եվ ընդհանրապես իրանք այդ կարողությունը տանում են, թե մենք չենք պարտվել առաջի պատերազմի ժամանակ Ղարաբաղյան, չենք պարտվել հայերին։
մենք պարտվել ենք Ռուսաստանին, ինչը իրականությունը չի համապատասխանում, որտեղ առաջի պատերազմի ժամանակ ոնց որ հիմա կռվել ենք մեր զինվորը, մեր սպան, մեր գեներալը, նույնը հիմա է։ Այո, Ռուսաստանը մեզ աջակցել է ռազմատեխնիկական, ռազմաքաղաքական առումով, եւ իրանք հիմա ամեն ինչ անում են, եւ ոչ թե միայն հայտարում են եւ սպասում են դրան, այլ ամեն ինչ անում են Ռուսաստանում, այլ պետություններում, որպեսզի Ռուսաստանը չեզոք մնա։ Եվ երեկվա այդ հայտարությունը Ռուսաստանի Դաշնության նախագահի սառը ջուր լցրեց իրանց գլխին։ Հայաստանը եւ Ռուսաստանը ունեն պայմանագիր, որը միանշանակ Ռուսաստանը իր պարտականությունները կկատարի ըստ այդ պայմանագրի։ Իսկ այդ պայմանագիրը դա Հապկնամի կողմից, մյուս կողմից դա ռուսական բազայի մասին պայմանագիրն է, հակաօդային պաշտպանության համատեղ եւ հայ-ռուսական զորամիավորման մասին։ Շնորհակալություն, պարոն գեներալ լեյտենանտ։ Մեր հյուրը Հայաստանի Հանրապետության վարչապետի գլխավոր խորհրդական գեներալ լեյտենանտ Վաղարշակ Հարությունյանն էր, զրույցի թեման Արցախյան ռազմաճակատում շարունակվող մարտերն էին։